Հաջորդ պարագրաֆը, որ հիմա մենք ուզում ենք անցնենք, 2-5 պարագրաֆը, էլեկտրամագնիսական ալիքների հատկությունները, լայնականությունը, օրթոգոնալությունը եւ Է եւ H վեկտորների համապուլ լինելը։ Ուրեմն մենք տեսանք անցյալ դասին, որ էլեկտրամագնիսական ալիքները հարթ ալիքը մոնոխրոմատիկությունը պարտադիր չի, հարթ ալիքի բոլոր մեծությունները, էլեկտրական դաշտիլայնությունը, մագնիսական դաշտիլայնությունը եւ մյուսները կախված են միայն այսպիսի մեծությունից։ Հարթ լինելը նրանով է պայմանավորված, որ այստեղ կա R արտադրյալ կա։ Իսկ օմեգան այս դեպքում աբստրակտ է, որովհետեւ միագույն չի։ Հա? Այսպիսի տեսք ունի, հա? Հիմա տեսնենք բանը, այսպիսի ֆունկցիաները ինչպես են ածանցվում։ Ասենք օրինակի համար, մեզ պետք է լինելու ժամանակային ածանցյալ, ժամանակային ածանցյալը նշանակենք կետով, եթե սա ըստ ժամանակի ածանցում ենք, բանը, իսկ ածանցյալը ըստ արգումենտի նշանակենք շտրիխով։ Արգումենտ այս տան։ Ուրեմն նշանակում է սրա ածանցյալը ժամանակի հավասար է սրա ածանցյալը ըստ տաուի, այսինքն Է շտրիխ, բազմապատկած տաուի ածանցյալը ըստ Տեի։ Կլինի մինուս օմեգա, սրա ածանցյալը ըստ Տեի կլինի մինուս օմեգա։ Ուրեմն կլինի մինուս օմեգա Է շտրիխ։ Շտրիխը ուրեմն ածանցյալն է ըստ բանը, այս լրիվ փուլի կամ բանը, այս լրիվ մեծության էլի տաու։ Ռոտոր X բաղադրիչը ո՞րն է։ Ռոտոր X բաղադրիչը դա EZ, DZ, DY-ն է, անալ DY, DZ։ Օրինակ EZ ըստ Y-ի որ ածանցեք ինչ է, սրա Z բաղադրիչը ըստ Y-ի ածանցելու համար պետք է սրա Z բաղադրիչը ածանցենք ըստ տաուի, գրենք EZ շտրիխ, հա, եւ տաուի ածանցյալը ըստ Z։ Հիշենք, որ KR-ը ինչ բան է։ KR-ը դա KX անգամ X, գումարած KY անգամ Y, գումարած KZ անգամ Z։ Հետևաբար նրա ածանցյալը ըստ Y-ի կլինի KY։ Եղավ EZ շտրիխ KY։ Եվ EY-ի ածանցյալը ըստ Z։ Սրա Y բաղադրիչը ածանցում ենք ըստ Z-ի։ Կլինի սրա Y բաղադրիչը ածանցյալը ըստ տաուի, ուրեմն կլինի Է շտրիխ, եւ տաուի ածանցյալը ըստ Z-ի, կլինի KZ։ Այլ կերպ եթե գրելու լինենք սա կլինի K Է շտրիխի վեկտորական արտադրյալի X բաղադրիչ։ K Է շտրիխի վեկտորական արտադրյալի X բաղադրիչն է սա։ Նույն ձևով ռոտոր Y բաղադրիչը կլինի K անգամ Է շտրիխ վեկտորական արտադրյալի Y բաղադրիչ, Z բաղադրիչը կլինի սրա Z բաղադրիչը, այսինքն ռոտոր Y-ն հավասար է K անգամ Է շտրիխ ուղղակի։ Նույն ձևով դիվերգենցիա Y-ն, եթե մանրամասն անենք, կտեսնենք այն նույն ձևով, որ սա K անգամ Է շտրիխ սկալյար արտադրյալն է։ Այսքանը հասկանալի է։ Ինձ թվում է դժվար չէ։ Ուրեմն հետևաբար այս ամեն ինչ անելուց հետո Մաքսվելի այս հավասարումները առանց ռիսկ, առանց զոզանք միջավայրերի համար ստեից բխում է հետևյալը։ Առաջինից բխում է, որ K անգամ Է շտրիխ հավասար է 0, երկրորդից K անգամ H շտրիխ հավասար է 0, այստեղ K վեկտորական արտադրյալ Է շտրիխը հավասար է սրա ածանցյալը ժամանակի, կլինի մի րոպե թարս է գրած էլի, սկզբից գրած է այս սա, հետո նոր սա։ Ստեից մինուս օմեգան գալիս է, բեն գրենք մյու H կլինի մինուսը մինուսով պլյուս, մյու օմեգա բաժնած C H շտրիխ եւ առաջինը K անգամ վեկտորական արտադրյալ H շտրիխը հավասար է ածանցելուց մինուս է գալի, մինուս օմեգա, դեն գրում ենք էպսիլոն Է, կլինի մինուս էպսիլոն օմեգա բաժնած Է շտրիխ։ Հիմա
եկեք ինտեգրենք այս հավասարումները ըստ աղուի։ Քանի որ հասարակ բանած թե հաստատումները ինտեգրալը ուղղակի հավասար է k-ը, հավասար է կոնստանտ։ K անգամ n հավասար է կոնստանտ։ K անգամ h-ը հավասար է կոնստանտ։ Այս սա հավասար է սրան առանց շտրիխների գումարած կոնստանտ։ Այս սա հավասար է սրան գումարած կոնստանտ։ Առանց շտրիխների, երբ որ ինտեգրում։ Հիմա կոնստանտները հավասար են 0-ի երկու պատճառով։ Երկուսի մասին էլ մենք արդեն խոսել ենք։ Մի պատճառը այն է, որ մենք դիտարկում ենք ժամանակի n պահից, երբ որ էլեկտրամագնիսական դաշտը միացվել է, այսինքն տեն 0-ի պահին 0 է եղել, դրանից հետո միացվել է։ Այսինքն այդ սկզբնական պայմաններից կարելի է ստանալ, որ n h-ը 0 տեղադրելով կստանանք կոնստանտը հավասար է 0-ի։ Դա մի պատճառ։ Երկրորդ պատճառը այն է, որի մասին էլի մենք խոսել ենք, երկուսն էլ ես դունեմ, որ դուք իմանաք։ Երկրորդ պատճառը այն է, որ եթե մենք էլեկտրամագնիսական ալիքներ առաջացնող լիցքերը հոսանքներից շատ հեռու ենք գտնվում, այդ դեպքում մենք գիտենք, որ ստատիկ դաշտերը կարելի է արհամարել, իսկ կոնստանտը ստատիկ դաշտ է։ Իսկ էլեկտրամագնիսական դաշտը չենք կարող արհամարել։ Այդ երկու պատճառներով կոնստանտները հավասար են 0-ի։ Երբ որ կոնստանտները հավասար են 0-ի, մենք ստանում ենք k-ն հավասար է 0-ի, k-ը հավասար է 0-ի, սա հավասար է սա, սա հավասար է սա։ Տենանք ինչ է հետևում այս հավասարումների։ Առաջինը հետևում է, որ էլեկտրամագնիսական ալիքները լայնական է։ Ինչ է նշանակում դա։ Նշանակում է n ուղղայած է k-ին, որ սկալյար արտադրյալը 0 է, h-ը ուղղայած է k-ին։ Նշանակում է n եւ h-ը ուղղայած են տարածման ուղղությանը։ Սա էլ հենց էլեկտրամագնիսական ալիքների լայնականությունն է։ Այսինքն նրանք լայնական են։ Նրանց տատանումները ուղղահայաց են տարածման ուղղությանը։ Երկրորդը ինչ է բխում։ Էլեկտրամագնիսական ալիքների օրթոգոնալությունը։ Որտեղից է բխում։ Օրթոգոնալությունը ո՞րն է։ Օրթոգոնալությունը այն է, որ այս վեկտորական արտադրյալից բխում է, որ n ուղղայած է k-ին, այդ մենք գիտեինք, դա նորություն չի, n ուղղայած է h-ին։ Դա էլ օրթոգոնալությունն է, որ e եւ h վեկտորները իրար ուղղահայաց են։ Այս երկրորդից նույն բանն է բխում, դրա համար իմաստ չունի։ H-ը ուղղայած է k-ին գիտեինք, h-ը ուղղայած է e-ին, դա սրանից էլ է բխում։ Այսինքն, այսպիսով e եւ h վեկտորները իրար ուղղահայաց են։ Հա? Սա հենց օրթոգոնալությունն է։ Այսպիսով եզրակացնում ենք e եւ h վեկտորները յուրաքանչյուրը ուղղայած են k-ին կամ s-ին տարածման ուղղությանը եւ իրանք ուղղայած են իրար։ Այսինքն e, h, s վեկտորները կազմում են h եղյակ։ Այսինքն այնպես են իրար ուղղայած, այստեղից է երևում։ Այնպես են իրար ուղղայած, որ եթե մենք պտուտակը, այդ խցանահանը պտտենք այնպես, որ բանը համընթաց ուղղությունը համընկնի այս ուղղության հետ, ապա yen կգա h-ի վրա ամենակարճ ճանապարհով։ Այս կողմից եթե սենց պտտենք, yen կգա h-ի վրա ամենակարճ ճանապարհով։ Այդ աջ ձեռքի կանոնով էլ են այդ բանը անում, ոնց հարմարը կարող է։ Նրանք կազմում են h եղյակ, e, h, s վեկտորները։ Հիմա եկեք մի քիչ այլ ձևափոխություն անենք։ Հիշենք, որ մենք կան նշանակում ենք նաև այս ձևով, օմեգա բաժնած c n, որտեղ n վեկտորը կոչվում է ռեֆրակցիայի կամ բեկման վեկտոր։ Ուրեմն այս բեկման վեկտորը կամ բանը, նրա մոդուլը բեկման ճիշտն է, n-ի մոդուլը, իսկ ուղղությունը ցույց տալու նույն կայ ուղղություն։ Եթե սա տեղադրենք այստեղ, այս հավասարումների մեջ, օմեգա բաժնած c-ը կկրճատվեն եւ մենք կստանանք այսպիսի հավասարում։ Եթե այս հավասարումները մենք գրենք մոդուլով, հաշվի առնելով, որ n-ը բոլոր դեպքերում ուղղայած է h-ին, n-ը ուղղայած է e-ին, այդ մենք գիտենք, եթե նրանց մոդուլները գրենք, ապա կտեսնենք, որ մոռացա, նախքան մոդուլները գրել է,
Եթե մենք այստեղից յեն տեղադրենք այստեղ, ստանանք կեքնակի վեկտորական արտադրյալ։ Եվ բաց մինուս ցավով եթե բացենք, կստանանք հավասարում y-ի համար։ Հավասարում y-ի համար, որը համասեր հավասարում է, որպեսզի այդ հավասարման մեջ y-ն 0 չլինի, այսինքն միջավայրում որպեսզի մենք ունենանք էլեկտրամագնիսական ալիք, այդտեղից մենք եզրակայքի չեմ անում, որտեղ ավելի բարձ դեպքերում մենք անելու ենք, էլի հեշտ է։ Մենք ստեից կստանանք, որպեսզի y-ն 0 չլինի, իր այդ արտադրիչը պետք է լինի 0, իսկ արտադրիչը n քառակուսի մինուս էպսիլոն մյուն է։ Այսինքն ստեից կստանանք, որ n-ը հավասար է արմատ էպսիլոն մյուն, Բեկման ցուցիչը, հավասար է արմատ էպսիլոն մյուն։ Այսինքն n ինչ որ մենք նշանակել ենք n գլխից գիտեինք, ստացվում է նաև այս հավասարումներից։ Սա տվյալ դեպքում առանձնապես տրիվիալ բան է, այդքան հետաքրքիր չի, բայց սա ես ուզում եմ դուք հիշեք, որ ավելի բարձ դեպքերում մենք այս սրանից եզրակացություններ ենք անում։ Այս հավասարումներից ստանում ենք անիզոտրոպ միջավայրերի համար Բեկման։ Հիմա եկեք սրանք մոդուլներով գրենք եւ կստանանք այսպիսի բան։ Նորից ես հավասարները գրեցի, մոդուլներով, ուրեմն հաշվի առնելով, որ n-ը հավասար է սրան, եթե մոդուլներով գրենք, կարող ենք այս h-ը նաև գրել այս տեսքով, եթե հետագայում պետք է, եթե n-ը տեղադրենք, էպսիլոն մյուն կգճապի, ու մենք կարող ենք h-ը գրել այս տեսքով, n-ը գրել էլի համապատասխան տեսքով, այլ ձևով, s-երով էլի գրել։ Իսկ մոդուլներով մենք ստանանք արմատ մյու h-ը հավասար է արմատ էպսիլոն y։ Դա մի հատ կարևոր ֆիզիկական եզրակացություն ենք անում։ Կարևոր ֆիզիկական եզրակացություն ենք անում։ Որն է այդ եզրակացությունը։ Մենք գիտենք, որ սովորական միջավայրերի, ոչ ֆերոմագնիսական, սեկնետոէլեկտրական կամ մետամատերիալներ հիմա գոյություն ունեն, վերջին ժամանակներից հայտնաբերվել են, որ ինչ-որ տարօրինակ հետաքրքիր հատկություններ ունեն։ Չէ, եթե ունենք սովորական դիելեկտրիկ միջավայր, ապա նրանց համար էպսիլոնը եւ մյուն մեկի կարգի մեծություններ են։ Մեծ չեն։ Կարան լինեն 1.5, կարան լինեն 2-3, մեկի կարգի մեծություններ են։ Իսկ եթե սրանք մեկի կարգի մեծություններ նշանակում է, որ հարթ ալիքների համար մենք ապացուցեցինք, որ էլեկտրական ու մագնիսական դաշտի լարվածությունները նույն կարգի մեծություններ են։ Նույն կարգի մեծություններ են։ Սա մի քիչ հետագայում մենք կօգտագործենք։ Հիշեք, որ մենք ապացուցել ենք, որ հարթ ալիքի համար ապացուցել ենք, որ էլեկտրական ու մագնիսական դաշտի լարվածությունները սովորական միջավայրերում նույն կարգի մեծություններ են։ Հիմա եկեք համափուլությունը ապացուցենք։ Դրա համար համափուլը մենք կարող ենք ապացուցել միայն այն ալիքների համար, որոնք փուլ ունեն։ Այսինքն պարզապես դիտարկել հարթ ալիք ու ապացուցել համափուլությունը աբսուրդ է, որտեղ հարթ ալիքի տեսքի մեջ մենք հարթ ալիքին ինչ-որ կամայական հարթ ալիքին փուլ վերագրելը անիմաստ է։ Փուլը մենք վերագրում ենք բանին, հարթ մոնոխրոմատիկ ալիք։ Ուրեմն մենք համափուլությունը պետք է ապացուցենք հարթ մոնոխրոմատիկ ալիքի համար, որի փուլը սա է։ Փուլը այն է, ինչ որ նստած է կոսինուսի կամ սինուսի արգումենտ որպես։ Անցյալ դասին մի քիչ խոսեցինք այդ մասին։ Փուլը նկարագրում է, թե այդ ալիքը տատանումը ինչ վիճակում է գտնվում։ Մաքսիմում վիճակում, մինիմում վիճակում, զրոյական վիճակում, թե ինչ որ միջանկյալ այլ վիճակում։ Ուրեմն փուլը սա է։ Միայն հարթ մոնոխրոմատիկ ալիքի համար իմաստ ունի խոսել փուլի մասին։ Ուրեմն ենթադրենք ունենք հարթ մոնոխրոմատիկ ալիք։ Y-ի համար նա ունի այսպիսի տեսք։ Եկեք տեղադրենք Մաքսվելի հավասարման մեջ, ասենք այս հավասարման մեջ, ռոտորիեն հաշվենք, ռոտորիեն գիտենք մոտարապես ինչ է, ռոտորիեն դա կա անգամ վեկտորական արտադրյալ Y շտրիխ, այսինքն Y-ի արտանցյալը ստես արգումենտի։
Իսկ ատանցյալը ստես արգումենտի հավասար է մինուս սինուս այս արգումենտը։ Ուրեմն նշանակում է ռոտոր են կլինի հավասար մինուս կա անգամ եզրով սինուս այս արգումենտը։ Հիմա հաշ ատանցենք, բանը ներողություն հաշը չէ։ Հիմա եկեք ես ցենտ անենք ես կողմ, միուն իջեցնենք, մինուսով բազմապատկենք ու ինտեգրենք ըստեի։ Ինտեգրենք ըստեի, եթե ինտեգրենք ըստեի, ավելի հեշտ է գրենք ինչ է ստացվում, հետո ատանցեք տենակ որ այսին բանը։ Եթե ինտեգրենք ըստեի, հաշը կստացվի այսի բան։ Իրոք, եթե այսի ատանցենք, կլինի կոսինուսի ատանցյալը լինում է մինուս, այս մինուսն է, այս մնացածը մինուս սինուս, անգամ արգումենտի ատանցյալը ստեի, մինուս օմեգան օմեգայով կճապի, կստացվի են ինչ որ այսա ունեինք, երբ որ այս դրանք տարել էինք այս կողմ, ցեն այս կողմ, նույն այս կողմ։ Ուրեմն ճիշտ է սա։ Հիմա, այսպիսով մենք ինչ ստացենք, որ հաշը ունի այսպիսի տեսք։ Եթե սա նշանակենք հաշ 0-ի, նրա փուլը նստած է միայն այստեղ։ Այսինքն մենք տենում ենք, որ հաշը նույն տեսքը ունի, ինչ որ այս եզրում, եթե սա նշանակենք հազրոյով, հաշ 0-ով։ Այսինքն նա են ու հաշը համապուլ են։ Եթե սա կոսինուս օրենքով է փոխվում նույն արգումենտից, ապա սա էլ է կոսինուս փոխվում։ Այսինքն դա նշանակում է են ու հաշը, օրինակի համար հետագայում կասենք գծային բևեռացածը, որնա գծային բևեռացած լույսի համար, եթե եմ փոխվում է այս ձև կոսինուսի օրենքով, հաշն էլ փոխվում է այս ձև, անպայման այս ձև։ Ինչ է դա նշանակում։ Համապուլությունը նշանակում է են ու հաշը միաժամանակ եւ տարածության նույն կետում են 0 լիդու, միաժամանակ ունենում են իրենց մաքսիմում արժեքները, նորից միաժամանակ 0 են լինում, միաժամանակ ունենում են իրենց մինիմում արժեքները եւ այլն եւ այլն։ Այսինքն միաժամանակ են եւս տարածության, եւս ժամանակի, միաժամանակ են ընդունում իրենց մաքսիմում, մինիմում, զրոյական արժեքները։ Համապուլը դա է։ Միաժամանակ են իրանք գործում Խոսանք։ Համապուլությունը միայն մոնոխրոմատիկ ալիքի համար իմաստ ունի, ոչ թե ճիշտ սխալը չի հարցը, պարզապես իմաստ ունի մոնոխրոմատիկ ալիքի համար, որովհետև փուլ հասկացողությունը միայն մոնոխրոմատիկ ալիքի համար իմաստ ունի, էլի, ցանկացած ալիքի համար ինչ է նշանակում փուլ, ալիքը բաղկացած է տարբեր մոնոխրոմատիկ ալիքների գումարից կամ ինտեգրալից, եւ ամեն մեկը ունի իր փուլը։ Ընդհանուր ալիքի համար, օրինակի համար արեգակի ճարագայթի համար չես կարող ասես ինչ փուլ։ Նրա մեջ կա ենթադրենք բոլորը հարթ են։ Նրա մեջ կա կարմիր գույն, դեղին գույն, կարմիրը ունի իր փուլը, դեղինը իր փուլը, մյուսը իր փուլը եւ դրանք պատահական փուլեր են, հեչել իրար մոտիկ կամ հավասար չեն։ Դրա համար արեգակի լույսի համար չեն կարող ասենք համապուլա։ Կամ ենթադրենք ավելի հեռու աստղվեցնենք, որևէ աստղի փուլը, եթե շատ հեռու է, նրանից եկած ճառագայթը դեպի մեզ հարթ ալիք է, որովհետև այդ կետային աղբյուրը այնքան հեռու է, R-ը այնքան մեծ է, R-ի նկատի ունեմ այդ սֆերայի շարավիղը, էլի, ինչով որ ինքը ճառագայթում է։ Կետային աղբյուրը ճառագայթում է գնդաձև ալիք, սֆերիկ, բայց սֆերայի բանը շարավիղը այնքան մեծ է, որ կարող ենք համարել անվերջ։ Հետևաբար հեռավոր աստղերից եկած լույսը մենք կարող ենք համարել հարթ ալիք։ Նա հարթ ալիք է, բայց քանի որ նրա մեջ կան սպիտակ լույս է կամ պարզադի չի սպիտակ լույս ունի, նրա մեջ կան բոլոր հնարավոր տեսանելի լույսի գույները, նույնիսկ նրա մեջ կարան լինեն ռադիոալիքներ, ուրիշ ալիքներ, քանի որ բոլոր գույները կան, հետևաբար նրանց համար փուլի մասին խոսելը անիմաստ է։ Ուրիշ ձև էլ կարանք ասենք, որ այդ աղբյուրը, որ ճառագայթում է կամայական լույս, այդ աղբյուրը բաղկացած է լիքը
դիպոլներից լիքը բան է ատոմներից ատոմները ամեն մեկը կամ դիպոլները ճառագայթում են էլեկտրամագնիսական ալիքներ եւ ամեն մեկը ճառագայթում է իր փուլով գումարային ալիքը չունի որոշակի փուլը պատահական է եղավ մի քիչ շեղվեցին բայց ոչինչ քանի որ ժամանակ կա ես մի քիչ այնպես բաների մասին խոսացի որոնց մասին մենք հետագայում ենք խոսալու էլի շատ ենք խոսալու այդ մասին որ բանը ասենք թե պատահական աղբյուրից ճառագայթած ալիքը կամ կարելի ասել փուլ չունի կամ կարելի ասել պատահական է դրա փուլը այսինքն փուլը ժամանակի եւ տարածության մեջ անընդհատ փոփոխվում է պատահական փուլ հաջորդ դասին իրականում կարան երևի սկսենք որովհետեւ հաջորդը մի քիչ երկար ավելի ծանր պարագրաֆ է էլեկտրամագնիսական ալիքների բևեռացումը գծային կամ հարթ շրջանային ու էլիպտիկ բևեռացումներ այսպիսով մենք տեսանք որ էլեկտրամագնիսական ալիքների համար Է, H եւ տարածման ուղղությունը կազմում են H եռյակ եւ ընդհանուր դեպքում այս E եւ H վեկտորները փոփոխվում են կամայական ձևով այսինքն ժամանակի եւ տարածության մեջ այս E վեկտորի ծայրակետը ինչ որ E վեկտորի համար եմ ասում նույնը H վեկտորի համար տեղի ունի E վեկտորի այս ծայրակետը տարածության մեջ նկարում է պատահական մի հատ կոր պատահական ընդհանուր դեպքում կամայական ճառագայթման համար բայց հնարավոր է դեպք որ երբ որ այս E վեկտորը տատանվելիս միշտ մնա մի հարթության մեջ կամ եթե իր ուղղությունը վերցնենք մի գծի երկայնքով տատանվի մեծանա փոքրանա ու մնա միշտ այս բանը ենթադրենք այս բանը պատկերի հարթության մեջ տվյալ դեպքում այնպես է նկարած որ պատկերի հարթության մեջ է եւ վեկտորը մեծանում է այս մաքսիմում հետո մինիմում փոքրան հետո 0 է դառնում հետո մինուս բացական բայց այս պատկերի բանը հարթության մեջ է էլի այս մինիմում մինուս քանից հետո նորից 0 այսպիսի ալիքը կոչվում է գծային բևեռացած գծային կամ հարթ բևեռացած եղավ հարթ են ասում որովհետև միշտ մնում է մի հարթության մեջ գծային որովհետև վեկտորի ծայրակետը տատանվում է մի գծի ուղիղ գծի երկայնքով նրան ուղղահայացել մնում է ուղղահայացես նկարի հարթության ուղղահայաց հարթության մեջ էլ մնում է h-ը որովհետև h-ը պետք է միշտ ե-ին ուղղահայաց մնա եթե ե-ն գտնվում է այս հարթության մեջ h-ը պետք է գտնվի միշտ նրան ուղղահայաց հարթության մեջ սա ուրեմն եւ ընդհանրապես երբ որ բևեռացման մասին մենք խոսում ենք մենք ասելու ենք շատ հաճախ շեշտելու ենք մի վեկտորի մասին եւ վեկտորի մասին ասենք օրինակ որովհետեւ եթե ե-ն այսպիսին է h-ը ապեն գիտենք ինչպիսին է որովհետեւ h-ը միշտ ուղղահայաց է ե-ին ուրեմն այստեղ նկարված է ասենք թե օրինակի համար գծային բևեռացած լույսը ինչպիսին է ուրեմն տարածման ընթացքում եւ վեկտորը այս հարթության մեջ է մնում ու այս ձև մնում է մենք որ նայում ենք մենք տեսնում ենք որ նա գծի երկայնքով այս ձև տատանվում է հա մյուս դեպքը այն է մասնավոր դեպքը որ եւ վեկտորի ծայրակետը ժամանակի եւ տարածության մեջ գծում է շրջանագիծ դա կոչվում է շրջանային բևեռացած լույս այն նկարված է այս ձև տարածվելու ընթացքում շրջանագիծ գծելով գնում է այսինքն եթե ֆիքսենք ժամանակը տարածության մեջ նայենք տենանք ինքը շրջանագիծ է գծում կամ ընդհակառակը կետը ֆիքսենք ժամանակի ընթացքում ինքը շրջանագիծ է գծում իսկ ժամանակի եւ տարածության մեջ եթե նայում ենք այս էլիպսոիդ ինչ եմ ասում սպիրալաձև այս ձև շարժվելով գալիս է հա եթե ֆիքսենք որոշակի հարթության մեջ մենք կտեսնենք որ շրջանագիծ է գծում ըստ որում սրանք կոչվում են շրջանային բևեռացած լույս ըստ որում շրջանային բևեռացած լույսը կարող է լինել աջ շրջանային բևեռացած լույս ձախ շրջանային բևեռացած լույս հա
որն է աճ, որն է ձախ, հեսա կասենք, մի քիչ հետո կասենք, բայց հələ մի հատ բոլոր սահմանումները տանք հետո։ Ավելի ընդհանուր դեպքում բևեռացած կարող է եւ վեկտորի ծայրակետը էլիպս նկարի։ Էլիպսի մասնավոր դեպքը, երբ որ փոքր առանցքը 0 է, գծային բևեռացած լույսն է, եթե փոքր առանցքը հավասար է մեծ առանցքին, դա շրջանային բևեռացած լույսն է։ Շրջանային բևեռացած լույսը եւ էլիպտիկ բևեռացած լույսերը կարող են լինել աճ շրջանային կամ աճ էլիպտիկ կամ ձախ էլիպտիկ։ Հեսա կսահմանենք, թե որն է աճ, որն է ձախ։ Բանը, իսկ ընդհանուր դեպքում ուրեմն վեկտորի ծայրակետը այսինքն խուճուճ բաներ է նկարում։ Ընդհանուրը այս վերջում է նկարած, ընդհանուրը այս ձև խուճուճ բաներ է նկարում։ Ուրեմն, թե որն է աճ, որն է ձախ, ցավոք սրտի գոյություն ունի պատմական սահմանում եւ գոյություն ունի ավելի ժամանակակից։ Երբ որ ժամանակակից գրքերն ենք նայում, մի քիչ սահմանումը ավելի տրամաբանականին մոտիկ է։ Իսկ պատմականը այլ մոտիկ չէ։ Պատմականը ո՞նց է ասում, ասում է, եթե մենք դիմացից նայենք, ոնց որ այս աչքը նկարած է, եւ նա պատտվի ժամցլակի ուղղությամբ, դա կոչվում է աճ։ Պրոստը ժամանակակից ասում են, բայց խի դիմացից նայենք որ։ Հենց իր հետևից էլ նայենք, ոնց որ տարածում է։ Եթե աճ է պատտվում, դա կոչվում է աճ, հա։ Եթե ձախ է պատտվում, կոչվում է ձախ։ Եվ այսպես սահմանեցինք ինչ բանա գծային բևեռացած կամ հարթ բևեռացած լույսը, ինչ բան է շրջանային կամ էլիպտիկ բևեռացած լույսերը, աճն ու ձախը որն է, դրա համար երբ որ պետք է լինում ասում ենք աճ, այսի աճ բևեռած, հազվագյուտ է պետք է լինում, բայց եթե պետք է լինում, պետք է շեշտենք, էլի, ինչ սահմանումով ենք ասում աճ։ Նու իմ կարծիքով ճիշտ է, որ ժամանակագիծով միշտ կողմնորոշվենք, էլի, ժամանակագիծը ավելի տրամաբանական է։ Հիմա եկեք մի հատ այսպիսի խնդիր լուծենք, Ենթադրենք ինչ-ինչ պատճառներով, ինչ առիթով տարածության մեջ իրար են հանդիպել ու միավորվել են երկու գծային բևեռացած լույսեր։ Ինչ կարա ստացվի այդ բանը նրանց միավորումից։ Այս խնդիրը ինչի է մեզ պետք, որտեղ հաճախ է պետք գալ էլի, որ հետագայում կտեսնենք, հաճախ այս ձև առիթ լինում, որ մենք ունենք երկու գծային բևեռացած լույսեր, հետո միանում են իրանք, դառնում է այս ձև կամ ընդհակառակը մենք ուզում ենք հասկանալ, թե բանը ինչպիսի բևեռացումներ են եղել դրանք, որ միավորվել են ստացվել այսպիսի բան, եւ այլն եւ այլն։ Ենթադրենք ունենք x ուղղությամբ գծային բևեռացած EX ալիք։ Իր լայնույթը E0x-ը, բանը փուլնել, ասենք թե այս ձև է։ Այդ ալիքները նույն կան ունեն, նույն օմեգան ունեն, բայց սկզբնական փուլը ենթադրենք սրանը դելտա x-ը, իսկ մյուսը y լայնույթը ուրիշ է, սկզբնական փուլը ուրիշ է։ Ընդհանուր դեպք ենք դիտարկում, որ երկուսի լայնույթները տարբեր են, սկզբնական փուլերը տարբեր են, բայց իրանք նույն ալիքն են, նույն տիպի ալիք են, մեկը x ուղղությամբ բևեռացած, մեկը y ուղղությամբ բևեռացած։ Կայերը օմեգաները նույնն են, որովհետև ինչ է նշանակում միավորվում են կարմիրն ու դեղինը։ Նրանք չեն միավորվում, նրանք պրոստը գումար իրար հետ տարածում են։ Կարմիրը դեղինը տարբեր գույները իրար հետ չեն կարա միավորվեն, իրանք անկախ են։ Հետագայում մենք այդ մասին կխոսանք, ավելի մանրամասն կխոսանք, բայց տարբեր գույնի ալիքների միավորման մասին իմաստ չունի խոսանք, դրա համար մենք խոսում ենք նույն տիպի ալիքներ, նույն կայով, նույն ուղղությամբ տարածվող, նույն օմեգան ունեցող ալիքներ, որոնց լայնույթը տարբեր է, սկզբնական փուլը տարբեր է, նաև տարբեր է իրանք փոխղայած ուղղություններով են բևեռացած x եւ y, հա։
եկեք մենք ուզում ենք տենանք, թե դրանց գումարումից հետո ինչ է ստացվում։ Այսինքն ինչ է նշանակում ինչ ստացվում։ Մենք արդեն ասեցինք, չէ, որպեսզի պարզենք, թե ինչ բևեռացում է ստացվում, մենք պետք է տեսնենք, թե այդ Ե վեկտորի ծայրակետը ինչ է նկարում տարածության եւ ժամանակի մեջ։ Ինչ է նկարում։ Եթե գիծանկարում, դա գծային բևեռացած լույս է, եթե շրջանագիծանկարում, շրջանային բևեռացած լույս է, եթե էլիպսանկարում, էլիպտիկ բևեռացած լույս է, եթե անկանոն բանանկարում, ուրեմն չբևեռացած լույս է։ Եղավ։ Առաջ անցնելով մի բան էլ ասեմ, էլի, քանի որ մենք պայմանավորվել ենք, որ ֆիզիկների հետ ավելի մանրամասն ենք խոսալու։ Նկատենք, որ այստեղ մենք դիտարկում ենք լայնույթները եւ սկզբնական փուլերը հաստատուն մեծություններ, որովհետեւ եթե իրանք հաստատուն մեծություններ չեն, մենք կստանանք սավսեմ ուրիշ բան, քան այս պարագրաֆի մեջ դիտարկումն է։ Եթե հիշենք ու ժամանակը հերիքի, վերջում կխոսենք, եթե հաստատուն չլինեին, այդ դեպքում ինչ է ստացվում, հա։ Իսկ որպեսզի տենանք տարածության եւ ժամանակի մեջ այս X, Y վեկտորների գումարը ինչ է նկարում, գումար վեկտորի ծայրակետը, մենք պետքա նկարենք այն պատկերը, որ առաջանում է տարբեր բոլոր հնարավոր տեղերի ու բոլոր հնարավոր զեթերի համար, եթե զեթ ուղղությամբ է տարածվում, զեթերի համար այս երկու վեկտորների գումարային վեկտորի ծայրակետը, այսինքն մենք X, Y տարածության մեջ, հարթության մեջ, ուզում ենք տեսնենք, թե այդ նկարը ինչպիսին է։ Այսինքն մենք պետք է տեսնենք, թե X-ը Y-ից կախվածությունը ինչպիսին է, երբ որ տաուն արտաքսենք։ Ամենադժվար մոմենտը էս է, եթե չհասկացաք, մի հատ էլ ասեմ։ Այլ իմ հետ նորից ասենք։ Մենք ուզում ենք տեսնենք, թե տարբեր տեղերի ու տարբեր զեթերի ժամանակ բոլոր հնարավոր գումար վեկտորի ծայրակետը ինչ պատկեր է արդյունքում։ Իսկ այդ պատկերը բոլոր հնարավոր տեղերի ու զեթերի համար ինքը նկարում է X-ը, X, Y հարթության մեջ։ Այսինքն ենթադրենք X, Y հարթությունն ենք վերցնում ու այդ հարթության մեջ տենում ենք, թե տեն հավասար է 0, Z հավասար է 0, որտեղ է գտնվում այդ կետը։ Հետո նայում ենք, տենում ենք Z հավասար է 1, տեն հավասար է 2, որտեղ է գտնվում այդ կետը։ Եվ այլն, Z ու T-ի բոլոր հնարավոր արժեքների համար, թե ինչ կետեր են դրանք ու այդ կետերի երկրաչափական տեղը X, Y հարթության մեջ ինչ պատկեր է իրանից ներկայացնում։ Այսինքն մենք պետք է X, Y հարթության մեջ նկարը գտնենք, թե ինչ պատկեր է դա, արտաքսելով տաուն։ X-ն Y-ը այդ բևեռացած ալիքի բանի էլեկտրական բաղադրիչի էլեկտրական լարվածության բաղադրիչի բաները, չէ՞, X-ն Y կոմպոնենտներն են ուղղակի։ Հա։ Այսինքն մենք ուզում ենք տենանք, որ տեսեք, օրինակի համար ենթադրենք բանը մի հատ ֆունկցիա ունենք, որը ֆունկցիա է, ասենք թե t-ի, հա։ Այդ ֆունկցիայի տեսքը նկարելու համար մենք ինչ պետք է անենք, պետք է t-ին բոլոր հնարավոր բաները տանք, արժեքները տանք։ Ու տենանք, որ այդ ֆունկցիան այսինքն պարաբոլիկ տեսքի, չէ՞, բոլոր հնարավոր արժեքները տալու։ Հիմա մենք ուզում ենք տաուին տալ բոլոր հնարավոր արժեքները, հա, արժեքները, ու տենալ, թե X, Y հարթության մեջ, այդ գրաֆիկի նկարը ինչպիսին է։ Այսինքն մենք ուզում ենք տենալ, թե ինչ գրաֆիկա իրանից ներկայացնում X-ը Y-ից կախվածությունը այդ հարթության մեջ, արտաքսելով տաուն։
լավ հասկացա։ Որպեսի արտաքսենք տաուն, դե մոռացա այդ մասին ասեմ, բայց հեսա Ստեփանը։ Ստե տաուն ուրեմն էս կազը մինուս օմեգա տեներ, եզետը պարզա 0-ը, որովհետև բանը մենք ունենք լայնական ալիք, եթե x y ունենք, ուրեմն z-ը 0-ը։ Կան հավասար օմեգա բաժնած 0։ Ուրեմն եկեք բացենք սրանցից յուրաքանչյուրը որպես կոսինուս գումարի բանաձև։ Այս EX-ը բաժանենք Y0X-ի, բացենք էսի, Y-ը բաժանած Y0Y, բացենք էսի, ու ուզում ենք ստեղից տաուն արտաքսենք։ Երկու ձև կա տաուն արտաքսելու, կամ ստեղի կոսինուս տաուն և սինուս տաուն ես հավասարների համակարգը համարենք, որ կոսինուս տաուն, սինուս տաուն անհայտ են ու որոշենք կոսինուսն ու սինուսը, հա? Բայց երկար չի այդ։ Երկար է, ջանջալա։ Ու հետո բան անենք, ու հետո գրենք, որ իրանց քառակուսիների գումարը հավասար է 1-ի։ Էդի մի ճանապարհ։ Մյուս ճանապարհը էսա, այս հավասարները որպես համակարգ գրենք, այս երկու կողմը բազմապատենք սինուս տայով, n-ը բազմապատենք կոսինուս տայով, տայով իրար գումարենք, հետո մի հատ էլ անենք իրար հանենք, մի խոսքով տաուն արտաքսենք։ Ոնց ուզում եք արեք, մաթեմատիկան թողում եմ ձեզ, որտեղ ստե չարժի էլի այդպես բաներ անել։ Արդյունքում մենք ստանում ենք, չէ, չարժի բոնա, ստե լավ էլ գրել եմ, արել եմ։ Ինչ-որ բան արել եմ։ Ուրեմն առաջինը հետևյալն եմ արել։ Այս հավասարումը բազմապատկել եմ սինուս տաու, սինուս դելտա y-ով, երկրորդը բազմապատկել եմ սինուս դելտա x-ով ու հանել եմ իրարից։ Ստացել եմ այս։ Դուք տանը եթե անեք, կտենակ, որ կստանաք սա։ Հետո սա բազմապատկել եմ կոսինուս դելտա y-ով, կոսինուս դելտա x-ով, հանել եմ իրարից, ստացել եմ սա։ Այս երկուսը եկեք քառակուսի բարձրացնենք ու իրար գումարենք։ Սինուսը ընդհանուր դուրս կգա, սրանց գումարը կլինի 1։ Կոսինուս տաու քառակուսի գումարը սինուս տաու քառակուսի գումարը կլինի 1։ Սրանց քառակուսիների գումարը արդյունքում մենք կստանանք հետևյալը։ Ստանանք այսպիսի հավասարում։ Ստեղ հավասարումը EX-ը Y-ից կախված ու մնացածը հաստատուն մեծություններ են, փոքր մեծություններ են։ Իսկ դելտան ինչ է։ Դելտան դելտա Y հանած դելտա X-ը երկու ալիքների, երկու գծային բևեռացած փոխուղայած բևեռացած ալիքների փուլերի տարբերությունը նշանակենք դելտայով։ Սա ընդհանրապես ասած, Իդիշ խուջուջ գրաֆիկա։ Մաթեմատիկայից չգիտեմ արի թեղել անցել եք թե չէ, սա կամայական էլիպսի գրաֆիկն է EX, Y հարթության մեջ։ Կամայական էլիպսի, որ այդ հարթության մեջ X-ի նկատմամբ ինչ-որ անկյուն է կազմում։ Սա էլիպսի հավասարում է ընդհանուր դեպքում, երբ որ դելտան կամայական է։ Մեզ ընդհանուր դեպքը այդքան էլ հետաքրքիր չի ճիշտն ասած, բայց այնուամենայնիվ հասկանալով ափսոս ես կան բաներ, որ հիմա որ ձեզ պատմում եմ, նկատում եմ, որ լավ կլիներ ստե մի հատ նկարեի այդ էլիպսի նկարը էլի, բայց չեմ նկարել, ինչ արած։ Որոշ բաներ կա հիշել եմ արել եմ, որոշ բաներ կա չեմ արել։ Բայց մեզ ավելի շատ մասնավոր դեպքն է հետաքրքրում, բայց ուղղակի եկեք առաջանցնելով ասենք, որ այսպիսով երկու կամայական հաստատուն լայնույթներով և կամայական հաստատուն փուլերի սկզբնական փուլերով ալիքների գումարումից ստացում է ընդհանուր դեպքում էլիպտիկ բևեռացած լույս։ Մասնավոր դեպքում, եթե դելտա հավասար է PM, որտեղ M-ը 0, պլյուս մինուս 1, պլյուս մինուս 2 և այլն, տեղադրենք ստեղ, դելտան հավասար է PM, սինուս PM-ը 0 է, ճիշտ է, կոսինուս PM-ը մինուս 1-ի M աշճանն է, կոսինուս PM-ը,
մինուս 1-ի m աշճանն է։ Հետևաբար էսի կլինի բանաձև։ Այս սրանից հանած մինուս 1-ի m աշճանի այս սրա անգամ սա քառակուսի։ Քառակուսին հավասար է 0-ի։ Եթե երկու կողմը արմատ անենք, ստացվի բանը y բաժնած x-ը հավասար է մինուս 1-ի m աշճան y0x բաժնած y0y բաժնած y0x։ Կամ էսի եթե ներքևներ էսի ստեղ այ սրա դրա քառակուսին հավասար է 0 էս վերևից ստացումը դա էլի։ X y հարթության մեջ սա ուղիղ գծի հավասարումն է։ Կամ ուղիղ գիծը մի դեպքում m-ը եթե զույգ է, ուղիղ գիծը այսպիսին է, առաջինը, m-ը եթե կենտ է, ուղիղ գիծը այսպիսին է։ Այսինքն, եզրակացություն երկու գծային բևեռացած լույսերի գումարից ստացվում է գծային բևեռացած լույս, եթե նրանց փուլերի տարբերությունը 0 է, π է, պլյուս մինուս π է, 2π է եւ այլն եւ այլն։ Դա կարևոր եզրակացություն է, հետագայի համար պետք է հիշենք, հա։ Եթե փուլերի տարբերությունը πm է, ապա մենք ունենում ենք կամ 0 է, ապա մենք ունենում ենք գծային բևեռացած լույս։ Մանրամասները հիշել, թե որ քառորդում է ինչում է, դա այնքան կարևոր չի, բայց պետք է հիշել, որ գծային բևեռացած լույսերի գումարից ստացվում է գծային բևեռացած լույս, եթե փուլերի տարբերությունը 0 է կամ πm է։ Հաջորդ դեպքը, իսկ եթե փուլերի տարբերությունը π-կես, կենտ թվով π-կես է, որտեղ զույգ թվով π-կեսը է սա, հիմա կենտ թվով π-կես, էլի m-ը 0, պլյուս մինուս 1 եւ այլն եւ այլն։ Այսինքն մինուս π-կես, պլյուս π-կես եւ այլն, այդպիսի բան է։ Մեզ ամենափոքր արժեքներն են հետաքրում, այս դեպքում ասում ենք 0 է փուլերի տարբերությունը, այս դեպքում ասում ենք պլյուս մինուս π-կես է։ Եթե տեղադրենք ստեղ, այս կոսինուսը 0 է լինում, իսկ սա 1։ Սա 0, սա 1։ Այ պատկերացեք, ափսոս որ չեմ գրել առանձին, սա եթե 0 է, սա 1, սա էլի էլիպսի հավասարում է, բայց ձեզ ծանոթ էլիպսի հավասարումն է։ Ասենք x քառակուսի բաժնած a քառակուսի, y քառակուսի բաժնած b քառակուսի հավասար է 1։ Որտեղ a-ն ու b-ն, այսինքն y0x-ը եւ y0y-ը, այդ էլիպսի գլխավոր առանցքներն են, մեծ առանցքը եւ փոքր առանցքը։ Սա էլիպսի հավասարում է, որտեղ էլիպսի առանցքները գտնվում են y եւ x առանցքների վրա։ Ոչ թե անկյուն են կազմում, այլ գտնվում են y-x առանցքների վրա։ Հա։ Ուրեմն նշանակում է, եթե փուլերի տարբերությունը պլյուս մինուս π-կես է եւ այլն, ապա էլի էլիպսա ստացվում։ Էլի էլիպսա ստացվում, մենակ թե մասնավոր էլիպսա։ Բայց եթե սրան գումարած նաեւ լայնույթներն են իրար հավասար, շրջանագիծ է, ստացվի շրջանագծի հավասարում։ X քառակուսի գումարած y քառակուսի հավասար է y0 քառակուսի։ Այսինքն, եթե երկու գծային բևեռացած լույսերը գումարում են իրար, որոնց փուլերի տարբերությունը հավասար է պլյուս մինուս π-կես, իսկ լայնույթներն էլ իրար հավասար են, մենք ունենում ենք շրջանային բևեռացած լույս։ Սա պետք է լինելու, որ հետագայում ասենք օրինակի համար ինչ անենք, որ այս դեպքում լինի դուրս եկած լույսը լինի շրջանային բևեռացած լույս։ Պետք է անենք, որ փուլերի տարբերությունը լինի 0, e պլյուս մինուս π-կես, իսկ լայնույթները լինեն իրար հավասար։ Այս դեպքում ունենում ենք շրջանային բևեռացած լույս։ Պլյուս π-կես մենք ունենում ենք այլ շրջանային բևեռացած լույս, մինուս π-կես ձախ շրջանային բևեռացած լույս։ Էսի անգիր հիշել պետք չէ, որովհետև միշտ կարող ենք շփոթել։ Որովհետև ահագին դժվար է, էլի բան անել, ահագին հետազոտություն պետք է անես, որ ճշտես, որն է աջ, որն է ձախ, բայց հնարավոր է ճշտել, բայց ջանջալ է, կոնկրետ ձեզ առայժմ պետք չի այդ մանրամասները հիշել։ Ուրեմն եթե մենք ունենում ենք պլյուս π-կես, նշանակում է վեկտորի ծայրակետը, եթե իր ուղղությամբ ենք նայում,
գծում է այսենց պատտվում է ժամսլակի ուղղությամբ, իսկ եթե մինուս պիկես ժամսլակին հակառակ ուղղությամբ։ Եկեք մի բանի մասին էլ ասենք։ Ես մեկ-մեկ ես իմ լեկցիայի ժամանակ ասում եմ, թե նաև ցույց եմ տալի, որ ֆիզիկոսը մեկ-մեկ ավելի լավ մաթեմատիկոս է, քան մաթեմատիկոսը։ Ինչ առումով։ Հետո առիթ կլինի կուրսի վերջում մի հատ էլ օրինակ կբերեմ, բայց այստեղ օրինակը բերում եմ։ Այս ջանջար գործողությունները մենք անում էինք, որպես մաթեմատիկոսներ։ Տեսակ չէ, մի քիչ երկար է, որոշ բաներ պետք է տան անենք։ Եկեք Ե ալիքը գրենք Էյլերի բանաձևով։ Ես նորից հետ չթամ ընդեղ էլի ցույց տամ։ Բայց գրեմ այդ ձև։ Ex-ը հավասար է E0x, E տau plus delta x գումարած կոմպլեքս համալուտ։ Անցյալ դասին մենք ասեցինք, որ կարելի է գրել Ex-ը հավասար է E0x կոսինուս տau plus delta x, ոնց որ մի քիչ առաջ գրեցինք։ Բայց կարող ենք գրել նաև Էյլերի բանաձևով, գրենք Ex-ը հավասար է E0x, exponent E tau plus delta x գումարած կոմպլեքս համալուտ։ Որ գումարում են կոմպլեքս համալուտ, ստացվում է այդ բանը, էլի։ Նույն բանը։ Կոսինուս tau plus omega t։ Tau plus delta x։ Նույնը գրենք Y-ը։ Y հավասար է E0y E tau plus delta y plus կոմպլեքս համալուտ։ Հիմա անենք մի բան, որ մաթեմատիկները չեն սիրում, որ ֆիզիկները անում են։ Բայց ֆիզիկները մեկ-մեկ անում են, որպեսզի հեշտ ճիշտ արդյունք ստանան։ Հեշտ ճանապարհով ճիշտ արդյունք ստանան, էլի։ Էդի մեկ-մեկ պատահում է, մաթեմատիկները ասում են, որ չէ, ակուրատնիապես բան ասում են։ Եկեք կոմպլեքս համալուտը մոռանանք։ Այն գրածները ու իրար վրա բաժանենք։ Y-ը բաժանենք X-ի։ Կլինի E0y բաժանած E0x, Y-ի տաուն կկրճատվի, կլինի Y-ի դելտա Y հանած դելտա X, այսինքն Y-ի դելտա, ստացվի այսա։ Այսինքն մենք ստացանք այս խուճուճ բանը, այսինքն հեշտ իրար վրա բաժանելով։ Ու այսի կարանք դիտարկենք դեպքեր։ Ոնց որ այդ բանը անում։ Առաջին, էլեկտրոմագնիսական ալիքների գծային բևեռացում։ Երբ որ այն բանաձևի մեջ դելտան հավասար է, որ բանաձևի մեջ, այստեղ։ Երբ որ դելտան հավասար է PM, էքսպոնենտ EPM-ը հավասար է մինուս 1-ի M աշճան։ Էդի հեշտ է, որ էքսպոնենտը գրեք ինչի հավասար, կոսինուս դելտա մինուս E սինուս դելտա։ Եթե գրեք, կտենակ, որ դելտան տեղադրեք PM, կոսինուսը կլինի մինուս 1-ի M աշճան, իսկ սինուսը 0։ Կլինի մինուս 1-ի M աշճան։ Այսինքն այդ դեպքում ստացվում է X-ը բաժանած Y, հավասար մինուս 1-ի M աշճան, E0x-ը բաժանած E0y։ Այն ինչ որ մենք ստացել էինք այն նախորդ դեպքում, սա գծային բևեռացած լույսն է, բանը, այդ համապատասխան քառորդներում։ B, եթե դելտան հավասար է, պլյուս պիկես, էքսպոնենտը ինչի հավասար, կոսինուսը 0 է, գումարած E սինուս դելտա, գումարած E սինուս դելտա, եթե դելտան պիկես է, սինուսը 1 է, ուրեմն եղավ E, սա պրոստը։ Սա եղավ E, պրոստը հավասար E։ Ուրեմն սա աջ շրջանային բևեռացած լույսն է, երբ որ EX բաժանած Y հավասար է E, կամ երբ որ EX-ը հավասար է Y անգամ E, կամ երբ որ EX մինուս E Y հավասար է 0-ի։
Եվ ձախշրջանային բևեռացած լույսը անպատասխան է ձև։ Այս գրելաձևերից մենք հետագայում օգտվելու ենք, որպեսի շրջանային բևեռացած լույսը ներկայացնենք այս տեսքով, ներկայացնենք այն տեսքով եւ այլն եւ այլն։ Հիմա եկեք մի բանի մասին խոսանք։ Ընկեր Հակոբը մեզ քանի շատ առաջնացել այդ հարցնամ էլ նախորդ երկու սլայդ առաջվանից դες հարցեցի պատասխանը լսեցի բայց ոնց որ չբռնեց այն կտանեք մի հատ y-ի ու y-ի պահը այն առաջին գծագրով Դե չէ մի հատ դե այստեղ հիմա ես ես հարցեցի ասացի այդ արդեն բևեռացած ալիքի բանը y կոմպոնենտի x ու y-ն են իրար գումարում ասացիք հա բայց բարձրամա տեշի չէ երկու հատ ալիք են իրար վերադրվում ինչ հարցեցի լավ չլսեցի Ես այն ժամանակ ասացի այդ x-ն ու y-ը ինչն են ասացի այդ բևեռացած ալիքի բանը էլեկտրական դաշտի լարվածության լավ չեմ լսել մենք ունենք EX-ը ոչ թե որևէ ալիքի բաղադրիչ է։ Մենք ուղղությամբ բևեռացած գծային բևեռացած ալիքա անունը դնում ենք EX։ Որևէ ալիքի բաղադրիչ չի սա։ X ուղղությամբ կարային գրենք Y1, բայց անընդհատ պետք է ասեինք, որ սա X ուղղությամբ է բևեռացած։ Հա, լավ, արդեն հասկանալի է։ Դա բանը Y2 ալիքն է, Y ուղղությամբ բևեռացած ալիքն է։ Այսինքն պրոստը երկու հատ հարթ բևեռացած ալիքներ ունենք, իրան են գումարում։ Հարթ բևեռացած ալիքներ են, անները մեկի անունը դրել եմ X, մեկի Y։ Կարայի գրեի Y1 Y2։ Կարայի անուններ դնեի։ Հա, լավ, արդեն բարձր։ X, որի հիշենք սա, X ուղղությամբ բևեռացած ալիքն է։ Հա? Հա, հասկացա արդեն։ Քանի որ դու հարց տվեցիր ու ինձ հիշացրեցիր, ես էլ ասեմ, որտեղ հետո կարող եմ մոռանամ չասել։ Եթե լայնույթը կամ փուլերը ժամանակից կախված են, մենք ունենում ենք էլիպտիկ բևեռացած լույս ընդհանուր դեպքում, որի դելտան ժամանակից ու տարածությունից կախված անկանոն փոխվում են։ Այսինքն այս էլիպսը անընդհատ այս կողմենկում է ֆռվում։ Այսինքն դա նշանակում է, եթե արագ է ֆռվում, ուրեմն նշանակում է ինքը չբևեռացած լույս է, ոչ թե էլիպտիկ։ Որտեղ էլիպսը անընդհատ այս կողմենկում է գնում։ Այսինքն եթե կամայական ձևով, պատահական ձևով դելտան ժամանակից կախված է կամ լայնույթները, մենք ունենք չբևեռացած լույս։ Այսինքն չբևեռացած լույսն էլ մենք կարանք այս տեսքով ներկայացնենք, բայց դելտան տեից անկանոն ձևով կախված է։ Այդ մասին մենք հետո ավելի մանրամասն խոսելու ենք, թե չէ, բայց հիմա ուզում եմ այս մասին ասեմ, որ մի քիչ նստված տա ձեր մոտ, որ հետագայում ասելուց ավելի հեշտ հասկանաք։ Հիմա վերջում եկեք մի բանի մասին խոսանք։ Լորենցի։ Հիշում եք Լորենցի բանաձևը։ Այո։ Էլեկտրական դաշտի, մագնիսական դաշտի, այս Լորենցի բանաձևում, եթե մենք Լորենցի բանաձևը նկարագրում է որևէ լիցքի վրա ազդող ուժը բանը էլեկտրական ու մագնիսական դաշտի կողմից։ Եթե էլեկտրական ու մագնիսական դաշտերը էլեկտրամագնիսական ալիքի դաշտերն են, այսինքն եթե մենք դիտարկում ենք լույսը գցել ենք միջավայրի վրա ու լույսի ազդեցությունը այդ միջավայրի վրա, այդ ենք դիտարկում։ Ասենք օրինակի համար ֆոտոժապավենն է, լույսը գցել ենք, ինքն դե ազդում է այդ դիցքերի վրա, այնտեղ փոփոխություններ է մտցնում, այդ ձև մենք նկար ենք, չէ՞ ստանում։ Այդ ձևը, չէ՞, նկարի ստացման process-ը։ Մի խոսքով, էլեկտրամագնիսական ալիքը եթե ազդում է միջավայրի վրա, ուզում ենք հասկանանք, էլեկտրական դաշտն է ազդում միջավայրի վրա, թե մագնիսական դաշտը, թե եւ էլեկտրական եւ մագնիսական դաշտը։ Դրա համար նկատենք, որ լիցքը բոլորի համար էլ նույնն է, բայց թե էլեկտրական դաշտը ազդում է այս ուժով, իսկ մագնիսական դաշտը այս ուժով։ Հիշեք, ստեղ V մասնիկ է գրած, մասնիկի շարժման արագությունն է սա։
Մասնիկի շարժման արագությունը միշտ ավելի փոքր է, քան լույսի արագությունը վակուումում։ Մյուն մեկի կարգի մեծությունը։ Դա շատ փոքր է մեկից։ Իսկ մենք գիտենք, հարկ ալիքի համար ապացուցել ենք, որ էլեկտրական ու մագնիսական դաշտի լարվածությունները նույն կարգի մեծություններ են։ Նշանակում է, որ բոլոր դեպքերում միջավայրի վրա ազդող ուժը այս ուժը շատ ավելի փոքր է, քան այս էլեկտրական դաշտի կողմից ազդած ուժը։ Որտեղ հաշվում է մեկի կարգի մեծությունն, իսկ սա շատ փոքր է մեկից։ Ուրեմն նշանակում է միջավայրի վրա ազդում է էլեկտրական դաշտը, ոչ թե մագնիսական դաշտը։ Ինչ է լինի միջավայրի հետ փոխազդեցության ժամանակ էլեկտրամագնիսական ալիքի էլեկտրական դաշտն է ազդում այդ միջավայրի վրա։ Մագնիսական դաշտի ազդեցությունը մենք կարող ենք առհամարել։ Էդի հիշեք, որտեղ էդի կարևոր որակական նորությունն է, որ մենք պետք է իմանանք։ Միջավայրի վրա էլեկտրական դաշտն է ազդում, էլեկտրամագնիսական ալիքի։ Եթե լազերը գցում ենք միջավայրի վրա, որոնտեղ վառում թափում է, էդի էլեկտրական դաշտն է վառում թափում։ Մագնիսական դաշտը չի վառում թափում։ Կամ ուրիշ բան ենք անում, չգիտեմ։ Ենթադրենք չենք վառում թափում, միջավայրում մոլեկուլները վերակողմնորոշում ենք, ես ենք անում, են ենք անում։ Եթե առիթ լինի, ես մի քիչ իմ մասնագիտության մասին էլ կխոսամ մի պահ, այնտեղ էլ կա էլեկտրամագնիսական ալիքը ազդում է, չի վառում թափում, բայց ազդում է այդ միջավայրի վրա։ Հիշենք, որ էլեկտրական դաշտն է ազդում միջավայրի վրա։ Մագնիսական դաշտի ազդեցությունը միշտ մեծ մասամբ կարող ենք առհամարել։ Բացի այն դեպքերից, երբ որ ուղղակի դա որակական մագնիսական դաշտի ազդեցությունը որակական նոր էֆեկտի է բերում։ Եթե մագնիսական դաշտը չլիներ, այդ էֆեկտը չլինի։ Այդ մասին մենք խոսենք հաջորդ դասերում։ Բայց մնացած դեպքերում մագնիսական դաշտի ազդեցությունը կարելի է առհամարել։ Հիմա եկեք մի բանի մասին էլ խոսանք։ Ոնց են լույսը բևեռացնում։ Բևեռացուցիչը ինչ բան է։ Բևեռացուցիչը կամ բևեռարտը այդ այն է, որը որ սովորական լույսը դարձնում է գծային բևեռացած լույս։ Մենք մի հատ հասկանանք մեխանիզմը, որ ոնց է աշխատում։ Հետո մենք օրինակներ կբերենք, ասենք ընդհանրապես հայտնի բևեռացուցիչները ոնց են աշխատում, հա։ Այս կամ այն բևեռացուցիչի օրինակ կբերենք։ Մի հատ դրա համար բևեռացուցիչի աշխատանքի սկզբունքը հասկանալու համար եկեք մի հատ մեխանիկական ալիք դիտարկենք, որտեղ մեխանիկականը հեշտ է պատկերացնել, էլի, էլեկտրամագնիսականը չես կարող մատերով բանով պատկերացնել։ Ենթադրենք թելը տատանում ենք, հա, տարբեր ուղղություններով։ Եթե նրա դիմաց տեղադրած լիներ այսպիսի ճեղքերով մի հատ բան, այս թելի այս ուղղությամբ տատանումները կանցնեին նրա միջով։ Բայց եթե ուղղահայաց դրած լինի, այդ տատանումները չէին անցնի։ Թելը կլիներ այսպես ուղիղ առանց տատանումների։ Սա ուրեմն մեխանիկական այս տատանումների համար բևեռացուցիչ է։ Սա էլ վերլուծիչն է։ Այսինքն բևեռացուցիչից հետո դնում ենք մի հատ ուրիշը, որ տենանք սա բևեռացած է թե չէ։ Եթե ստեղով չի անցնում, ուրեմն նա բևեռացած է այս ուղղությամբ, ոչ թե այս ուղղությամբ։ Վերլուծում ենք իմանում ենք։ Նույն ձևով աշխատում են էլեկտրամագնիսական ալիքի բևեռացուցիչները կամ վերլուծիչները, որոնք ստուգում են բևեռացումը։ Այսինքն ինչ է, լույսի դիմաց տեղադրած է մի բան, որը մի կողմի տատանումները բաց է թողում, մյուս կողմի տատանումները կլանում է։ Ասենք ամենապարզ բևեռացուցիչները, որ կոչվում են բևեռատներ, դրանք կլանման էֆեկտի վրա են, գոյությունն են նյութեր, ներկա նյութեր որոշակի, որոնք երկարաձգված մոլեկուլներից են բաղկացած։ Ունենց է ստացվում, որ այս ուղղությամբ էլեկտրամագնիսական ալիքը, որ տատանվում է, իր մեջ մոլեկուլի կառուցվածքը այնպիսին է, որ այդ էլեկտրամագնիսական ալիքը խիստ կլանում է, իսկ ուղղահայաց ուղղությամբ տատանումները չի կլանում։ Ուրեմն ինքը թողում է ուղղահայաց ուղղությամբ, բայց մյուս ուղղությամբ ինքը տատանումները կլանում է։ Ասենք թե այս ուղղությամբ տատանումները բաց է թողում, այս ուղղահայաց ուղղությամբ տատանումները ինքը խիստ կլանում է։
Դրանք կոչվում են բևեռածներ։ Բայց ավելի ֆիզիկա, ավելի ոնց որ ասած բանը մեջը ֆիզիկա պարունակող բևեռացուցիչներ մենք կանցնենք մեր կուրսի ընթացքում, հա։ Առայժմ ուղղակի իմանանք, որ բևեռացուցիչները ինչպիսին են։ Քանի որ ժամանակ համարյա չունենք, ես էլ դասը պրծել եմ, բայց ասեմ հետևյալը, որ ինչպես տեսնում ենք բևեռացուցիչները կեսը կլանում են, իսկ կեսը բաց են թողում, այսինքն բևեռացուցիչները կիսով չափ մյուս դասը կսկսենք դրանից, որ կասեմ, թե ինչ ժամանակակից խնդրեմ կա բևեռացուցիչների վերաբերյալ, հա, որ շատ փող կտան, որպեսզի դա լինի։ Բայց այսօր դասը քանի որ պրծավ, ստեցություն։ Հաջողություն։ Տեսություն։